մեկ-մեկ լինում է, որ սիրում ես հայրենիքը, բայց այդքան էլ համաձայն չես պետության հետ։ Դա էլ է։ Գործիչը, մշակույթի գործիչը ողնաշարով է զգում այդ սիգնալը։ Ինչ է ինձ տալիս այդ կոչումները։ Ինչ։ Եթե վերաբերմունք գուցե։ Վերաբերմունքը ժողովրդի կողմից դու նենց էլ զգում ես։ Զգում ես քո դահլիճում։ Զգում ես այդ ծափահարությունների մեջ, այն վառվող աչքերը, որը որ նայում է քեզ։ Դիլետանտիկ վիճակում են քո պատկերացումները եւ դու ինչ որ բան ես գնում ասում մարդկանց, ովքեր որ իրենց ամբողջ կյանքի գործն է դա։ Ու իրեն թույլ է տալիս, կանգնացնի ամբողջ մի դերասանական կազմ, այո։ Եւ բեմի վրա եւ բեմից դուրս ինքը շարունակում է դերասան լինել։ Ու դրա համար էլ մեզ մոտ կարող ես տեսնես, ասենք 40-ն անց, 50-ին մոտ կամ 50 անց Ռոմեոներ։ Շատ ծեր Համլետներ։ Բանաստեղծից պահանջես կոնկրետ գրի էս, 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 դա չի լինի, էլի, այո։ Այս մարդը այսօր անում է Պեպո, վաղ ուզում անի Համլետ։ Այո։ Բայց գրել է պատվի համար ու հանկարծ իրան չի կարելի։